Համլետ Նազարյան, հա։ Համլետ, չասես, ով է։ Չիմացա ով է, բայց համենայն դեպս շատ սիրալիր մարդը մոտեցավ, հարցին, այսինքն ինչքանով որ գիտեր, ինչն էլ չգիտեր, մենք նորից ասեցինք, հիմա նորից դիմում գրեցինք կառավարությանը, որ տեսնենք ինչ բանի մեջ, ինչ ժամկետներում են մեզ պատասխան տալիս, ու իրանք էլ ասեցին, որ գործը ընթացքի մեջ է, քննարկվում են, բայց մենք խնդրել ենք, որ ավելի արագացնեն գործը, որովհետև սպասման չենք, ռեժիմ չկա արդեն, էլի։ Ամեն րոպե կարող է շենքերը քանդվի, ամեն րոպե։ Ինքը տեսանյութերը տեսավ։ Տեսանյութերն էլ ինքը տեսավ, հա, ու արդեն ասեց ամեն ինչ պարզ է, նորից դիմումը էլ եմ ասում, տվեցինք, հիմա նորից իրանք հուսով ենք, որ հինգշաբթի օրվա կառավարության նիստում հարցը կոնկրետ կբարձրացնեն նորից, դե հիմա իրենք կոնկրետ հստակ ժամկետների մասին Ով որ մեզ էր մոտեցել, համենայն դեպս պարոն Նազարյան ինքը լիազորություն չուներ, որպեսզի նիստի ժամանակ ինքը ներկայացնի, ինքը կտա իր կոլեգաներին, փոխանցեց մեզ այդպես, որ կտա կոլեգաներին, կոլեգաները իրանք կառավարության այդ նիստի ընթացքում իրանք հարցը կբարձրացնեն։ Իմ դիտարկումն էր, որ մենք իրանց խնդրեցինք, որ մեզի հստակ ստույգ թղթաբանությունով, օրինական կարգով մեզի թուղթ տրամադրեն, մեզի հստակ ժամանակ ասեն, բայց քանի որ պարոն Նազարյանն ասեց, ես իրավասու չեմ ինչ որ մի հստակ ժամանակ ասեմ, իր կոլեգաները կպատասխանեն, բայց մենք տեսանյութերը իրան ցույց տալով ասեց, ահա որ մենք անգամ իրան խնդրեցինք, եկեք ինչքան էլ ասենք, ձեր համար այդքան պարզ չի լինի, ինչքան որ դուք պարզ նայեք, ձեր աչքով տեսնեք, որ ինչ կարգավիճակում են երկու շենքի այդ բնակիչները ապրում։ Մի բան։ Հա։ Ձեր պահանջը դուք նաև նշում եք, որ Նիկոլ Փաշինյանը եք, հա, հրավիրում առաջ։ Այո, պահանջը եղել է, բայց դե ով մեր պահանջին կլսի, բնականաբար ոչ։ Ոչ մեկը, ու խոսք տվեցին, որ անպայման այդ հարցը շատ կարճ ժամանակում կարող են լուծվի, էլի։ Ժամանակ մեզ չասեցին, բայց հիմա մենք գնում ենք, սպասում ենք իրանց զանգին, մեր հեռախոսահամարներով, ստորագրություններով բնակիչների վերցրեցին, որ իրանք արդեն քննարկեն այդ հարցը, տեսնեն ինչ են անում։ Եթե հինգշաբթի օրը ձեր խնդիրը չբարձրացնի, Չբարձրա, մենք այստեղ ենք։ Նորից երկու շենքը այստեղ ենք, հինգշաբթի օրը, բայց հա, երեխաներով, ձեր ասածը, հա, վրաններ տեղադրել։ Չէ, դե այդ աշճան հələ չենք։ Հա, նստացույց կանենք, եթե մինչև հինգշաբթի ոչ մի դրական պատասխան չասեցին։ Նստացույցն էլ կլինի այ սենց։ Հա, այս շները մեզ այս լավ են ապրում։ Մենք էլ ձեզ Մենք էլ շատ շնորհակալ ենք ձեզ այնց, որ լուսաբանում եք։ Քաղաքապետարանը Հետո կհանդիպենք, Նարեկ։ Վրայից գցեց այդ բեռը։ Հիմա տեսնենք կառավարությունը ինչ կանի։ Գնացինք։ Ահա, ես էլ գնամ։